Նախկինները շատ են քննադատում, որ իրենք չեն տեղեկացում եւ միայն կայքերից կամ, չգիտեմ, ԲՎՄ-ից են իմանում այդ մասին։ Ես Լիլիթ Արզմանյանի հետ հանդիպել եմ։ Դրանից հետո ճիշտ է ասում, որ ինքնախապես չտեղեկացվել եւ դա որոշակի տեխնիկական խնդիրների հետ կապված է եղել, որովհետեւ այնտեղ ժամկետներ կար, երբ որ այդ փոփոխությունը պետք է տեղ ունենա։ Ես Լիլիթ Արզմանյանի հետ հանդիպել եմ, կարծես թե այդ իրավիճակը հարթված է, եւ ես նրա հետ նաեւ կիրակի օրն եմ հանդիպել։ Բարհարությունյան, Սամբեկյան, միանշանակ չի ընդունվել քննադատությունն է հնչում նրա անձի հետ կապված։ Ինչի՞ միանշանակ չի կապված։ Փայլուն գիտնական, ազատ մարդ։ Մեր մաթեմատիկայի ոլորտում հսկայական ներդրում արած։ Եթե նկարների հետ է կապված եք ասում, նա տարիքով բավականին փոքր է եւ Facebook-ում հայտնվել է պատանեկության տարիներին։ Եվ եթե մարդ պատանեկության տարիներին ինչ-ինչ նկարներ է արել, մի քիչ լկստված, մի քիչ, չգիտեմ, ինչ-ի կարող է միանշանակ յուրաքանչյուրից այդ կապված նման նկարներ կարող են գտնել։ Եթե դրա վրա չհիմնվենք, հիմնվենք մարդու գործունեության։